Երեք երեկոյան որոշակի դադարից հետո Սուրբ Աննա եկեղեցու բակում դարձյալ ելույթ ունեցավ վարչապետ Փաշինյանի հրաժարականը պահանջող Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը։ Մինչ այդ նա մոտ մեկ շաբաթի վանդանոցում էր ուստի լրագրողների առաջին հարցը ինքնազգացողության մասին էր։ Ոնց եք ձեզ զգում? Շատ ընտիր։ Ինքը Գալստանյանը շտապեց ցրել կասկածները, թե հիվանդանոց գնալը քաղաքական պայքարից դուրս գալու համար էր։ Ուրեմն այն ինչ որ ասում էին, որ ես մտել եմ բժշկական կենտրոն, որպես որ ես պայքարից դուրս գամ, ուրեմն շատ ուրախ լուր ունեմ, այդպիսի բան գոյություն չունի։ Բագրատ Սրբազանի ավելի քան 1.5 ամսվա անհնազանդության ակցիաներն ու հանրահավաքներն ավարտվեցին հունիսին Բաղրամյան Դեմիրճան խաչմերուկում ոստիկանության հետ տեղի ունեցած բախումներով։ Սեպտեմբերին իրենց քաղաքական օրակարգի շուրջ մանրամասները, սակայն Գալստանյանը դեռ չի հայտնում, միևնույն ժամանակ վստահեցնելով պայքարը ունի նաև չերևացող կողմ։ Շատ շուտով ամեն ինչը կիմանաք, էլի։ Երբ շուտով սեպտեմբերին, ընդամենը շաբաթը մնացել, 10 օրը մնացել, 15 օրը մնացել։ Մենք կոնկրետ քայլերով պատրաստության ընթացքի մեջ ենք։ Այս իմ բժշկական կենտրոն մտնելն էլ մի քիչ հետաձգեց ընդհանուր պատրաստությունների ընթացքը, բայց փառք Աստծո աշխատանքները ընթանում են լավը։ Ես չգիտեմ ինչու է մեր տրամաբանությունը այնպես, որ պայքարի ակտիվ փուլը միայն փողոցում Երևանի մասինը։ Ես միշտ ասել եմ, պայքար ունի իր արտաքին երևացող շերտը, ունի ներքին երևացող շերտը։ Մենք երկու ուղղությամբ էլ փորձում ենք ընթանալ առաջ։ Արդյոք հնարավոր է պայքարը ձգվի մինչև 2026 թվականի հերթական ընտրություններ։ 2026-ի ընտրություններ չի ձգվի, ոչ մեկ տրամադրություն չունի որևէ ձևով, որևէ տեսակի ձգձգումներ անելու, երկարացնելու, ընթացքը գնում էինք իրենով, մենք պատրաստության մեջ ենք։ Ինչ վերաբերում է իրենց աջակիցների հավաքին, որ Բագրատ Գալստանյանը ցանկանում է մարզահամերգային համալիրում անցկացնել, ընդդիմության առաջնորդը նշեց, որ վաղը սպասվում են բանակցություններ այդ հարցով։ Վայրի տրամադրման հետ ըստ Գալստանյանի խնդիրներ էին ցակել, իրենց դիմումին էլ անորոշ խուսափողական պատասխաններ էին տալիս, սակայն դահլիճի հարցով առաջիկայում հստակություն կլինի։ Որոշել են հանդիպել մեր ներկայացուցիչների հետ, դալիճի առումով, ոչ մի սուր հանդիպում կլինի, կխոսեն, կվերջնականացնեն, կհասկանանք ինչ ենք անում։ Իսկ արդյոք ընդդիմադիր դաշտում այժմ քննարկում են իրենց վարչապետի թեկնածուին, այսինքն իրեն փոխարինելու հարց։ Բագրատ Սրբազանն ասաց, վարչապետի թեկնածու հասկացությունը պայմանական է, ինքն էլ նման ձևակերպմանն ի սկզբանե կողմ չէր։ Ո՞վ պիտի փոխի կամ չփոխի, այսինքն որևէ հարց չկա դրված, որևէ մեկի մտքում էլ։ Ես արդյունքն է ինձ համար կարևոր, ինձ համար անձնապես, վստահ եմ բոլորի համար, արդյունքն է կարևոր։ Պայմանական բանը դա, վարչապետի թեկնածու կամ ընտրություններով է լինում, կամ այլ ճանապարհով է լինում եւ այլն, հիմա չեմ ուզում դրա մասին քաղաքական տերմինավորությամբ խոսեմ։ Այսինքն չի եղել, այո։ Չէ, բացարձակ եւ կարիքն էլ չկա դրա, երբ կլինի, կա թեկնածություն, կա ցանկություն, կա առաջնորդություն, կա։ Ամենասկզբից ես ասել եմ, ես այս շարժման հոգևոր երաշխավորն եմ։ Բագրատ Գալստանյանը, ով քաղաքական կյանքում հայտ ներկայացրեց անցած մայիսին Տավուշից քայլերթով ու վարչապետի հրաժարականը պահանջելով, եւ ում փողոցային պայքար այդպես էլ հաջողության չհասավ հունիսին Բաղրամյան Դեմիրճան խաչմերուկում բախվելով ոստիկանությանը, առայժմ իր ծրագրերի մասին շատ մանրամասն չի խոսում, հստակ հայտարարելով միայն, որ կուսակցություն ստեղծել չի պատրաստվում։ Այս պահին որևէ ծրագիր չկա եւ չեմ էլ կարծում առաջիկայում լինելու է։